4-սարկանի շենք է, ու ինքը 5 շենք է, ամենի հարկի բարձրությունը երևի, չգիտեմ, 5, 6, հա, 5 շենքերը շատ բարձր են, չէ՞, քարի շենքերը։ Թոշակառու մարդը ո՞նց կարող է բարձրանալ 6-րդ հարկ, որտեղ լիֆտ չկա ու ամեն մի հարկը 5 հարկից պակաս չի, պատալոգը էլի։ Առաջի հարկում, երկրորդ հարկում իրանց խանութներն է, իրանց կաբինետներն է, իսկ թոշակառուն պետք է սիրտը կանգնելով բարձրանա 4-րդ հարկ։ Մեծ ծեր 67, 80 տարեկան մարդը հարցեր ալենում, որ գալիս են, ո՞նց պետք է բարձրանա։ Չեք տեսնում, արդեն բատենք շնչում, պարշտի